Իսկ թողարկման այս հատվածում Հայաստանի ընդդիմության երեկվա հանրահավաքին ընդհանրապես ընդդիմության նպատակների անկեղծության, ինչպես նաև Հայաստանի ներքին կյանքում սպասվելի քաղաքաշրջությունների եւ նաեւ այս ֆոնին Հայաստանի շուրջ արտաքին մարտահրավերների վերաբերյալ առաջին լրատվականի տաղավարում զրուցել եմ Հանրային գործիչ Գարեգին Միսկարյանի հետ, ում սիրով ողջունում եմ, բարև ձեզ, պարոն Միսկարյան, մենք ուղիղ եթերում ենք աշխատում։ Նախքան այս հանրահավաքին եւ տեխնոլոգիաներին, որոնք բավական հնացած են, ինչպես նկատեցինք մենք երեք, որևէ փոփոխություն չկար միջդեռ ընդդիմությունից, այլ ակնկալիքներ կան, դրան անպայման կանադառանք, բայց այսօր բավական կարևոր մի հանդիպում կա, Բրյուսելյան Եռակողմ հանդիպում, Փաշինյան, Միշել Ալիև, դրանից եմ ուզում սկսել, ընդհանուր երեկ Էդուարդ Աղաջանյանը հայտարարեց, որ սեղանին բավական ցավոտ հարցեր են եւ սուր հարցեր են դրվելու։ Ընդհանուր նախ հասկանանք, ինչ հարցերի մասին կարող է խոսք լինել, դատելով վերջին օրերի հանրային քննարկումներից, քաղաքական քննարկումներից, նաև այն միջավայրը գնահատենք, որում Երևանն ու Բաքուն պատրաստվում են, այսպես ասած, խաղաղության պայմանագրի։ Դե այդ թեմաների մասին արդեն խոսվել է, Նիկոլ Փաշինյանն էլ է հայտարարել եւ այն 5 կետերը, որը Ադրբեջանը հանրայնացրել է որպես պահանջներ, ըստ էության ամբողջ խնդիրը այս պահի դրությամբ, եթե չհաշվենք գերիների, միջանցքի եւ այլ հարցեր, մեծագույն խնդիր որպես այդ, այսինքն դրանք լուծվող հարցեր են իմ կարծիքով, մեծագույն խնդիրը կայանում է Արցախի կարգավիճակի հարցը, Ադրբեջանը պատերազմից անմիջապես հետո պնդում է, որ Արցախի խնդիրը լուծված է, այո, եւ գոյություն ունի այն դեպքում, որ այո, ԵԱՀԿ, Մինսկի խմբի համագահ երկրները այդ կարծիքին չեն եւ իհարկե դա մեր շահերից ու մեր հետաքրքրություններից է բխում, մենք էլ բնականաբար գտնում ենք, որ այդ հարցը լուծված չէ, Արցախի ժողովուրդը վտանգի տակ է եւ այդ առումով ես հույս ունեմ, որ այս բանակցությունները նոր սկիզբ կլինեն, որտեղ բանակցություններն ըստ մեր իրավիճակը այնպիսին է, որ բանակցությունները դադարել էին մինչև պատերազմը տևական ժամանակ, այո, թեպետ հանդիպումներ եղան, բայց հումանիտար բնույթի մեջ, այո, դա էլ իհարկե կարևոր է, բայց մենք հիմա գործ ունենք աշխարհքաղաքական լուրջ հարցերի հետ, այո, եւ այս գործընթացը կարևոր է այնքանով, որ սկսվում է բանակցային նոր փուլ, այո, սա ես կարծում եմ էլի երկար կտևի այս գործընթացը, որովհետև մենք ըստ էության այդ հարցում Արցախի ժողովրդի անվտանգության եւ ճակատագրի հարցում մենք միայնակ չենք, ես կարծում եմ, վստահ եմ, որ ունենք երկրներ, որոնք կկանգնեն մեր կողքին եւ կփորձեն այդ հարցին լուծում տալ, հետեւաբար եթե միայնակ չենք, կարծում եմ այդ խնդիրը դեռ երկար կխմորվի։ Դուք նշեցիք, որ Ադրբեջանը 5 կետանոց առաջարկը արդեն հրապարակել էր, մենք ծանոթ ենք այդ առաջարկին, Հայաստանն էլ լրացում էր արել Արցախի կարգավիճակի հստակեցման հետ կապված, բայց մենք չենք տեսել այդ փաստաթուղթը։ Հիմա դուք որքանով հույս ունեք, որ իշխանություններն ամեն դեպքում ճիշտ ուղությամբ են գնում այս հարցով եւ թեպետ մենք այդ փաստաթղթերին չենք ծանոթանում, հա, փաստացի այդպես է, ամեն դեպքում վստահություն կա, որ գործընթացը կարող է ճիշտ ուղությամ գնալ։ Վստահություն առանձնապես չկա, բայց ես ալտերնատիվ էլ չեմ տեսնում, այսինքն ես չեմ տեսնում այնպիսի մի իրադրություն, որ մենք վստահ լինենք, որ մեր բանակցությունները գնում են ճիշտ ճանապարհով, բայց միևնույն ժամանակ իհարկե այս խմորումների արդյունքում ես մեծ ակնկալիք հույս ունեմ, որ սկսվող բանակցային գործընթացը կլինի թափանցիկ և ժողովուրդը իրապես կծանոթանա բանակցային պրոցեսում քննարկվող թեմաներին այնպես, ինչպես դրանք կան, այլ ոչ այնպես, ինչպես ներկայացվում են, կարող են ներկայացվել, ինչպես նախկինում է եղել, հա, երբ որ խոսվում էր մի բան, բայց ներսում տարածվում եւ քարոզվում էր լրիվ այլ բան, այդ առումով ես կարծում եմ, այս իշխանությունը ավելի այդ առումով իրենց կարելի է վստահել, այսինքն ակնկալ, այո, ակնկալել իրենցից այդ թափանցիկությունը, որը չի եղել նախկինում։ Եվ խարևոր խոսեցիք խաղաղության պայմանագրի մասին, մի բան է ունենալ կնքել կամ ստորագրել այդ փաստաթուղթը, մի բան է ունենալ երաշխավոր։
Vorovetev, ինչպես մենք տեսանք, նոյեմբերի 9-ի հայտարարությունը Ադրբեջանը միշտ խախտում է, Ադրբեջանի համար այն պարզապես փաստաթուղթ է, հետևաբար երաշխավոր Ռուսաստանն այսօր լիարժեք չի կարողանում, հա, այդ նոյեմբերի 9-ի հայտարարություն դրույթները կյանքի կոչել, հետևաբար մեզ երաշխավոր փնտրելու ճանապարհին մենք այդ որ ուղղությամբ պետք է գնանք։ Մենք ըստ էության ոչ թե երաշխավոր պիտի փնտրենք, այլ մենք պիտի փնտրենք երկարաժամկետ լուծումներ գտնելու ճանապարհ։ Այդ առումով մենք պիտի գտնենք դաշնակիցներ կամ երկրներ, որոնց շահերը համընկնում են այդ հարցում մեր հետ և փորձենք համատեղ լուծել այդ խնդիրները։ Դժվար է ասել, թե ինչպես կարող են զարգանալ այդ որոնումները, հա, բայց եւ մյուս կողմից էլ ակնհայտ է, որ Ադրբեջանը ամեն ինչ անելու է այդ խնդիրը արագ եւ իօքուտ իրեն լուծելու համար։ Բայց մեզ ձեր չի տալիս արագ գնալ այս խնդրի լուծմանը։ Չէ, եթե այդ խնդրի լուծումը արագ, բայց ի շահ Արցախի ժողովրդի լինի, իհարկե ձեռ է տալիս, բայց քիչ հավանական է, որ մենք ներկա տնտեսական, ռազմական եւ առհասարակ այս քաղաքական վիճակում ի վիճակի ենք այդ խնդիրը արագ լուծել իօքուտ Արցախի ժողովրդի։ Այս ֆոնին Արցախի խորհրդարանը 3 արտահերտ նիստում բավական ուշագրավ հայտարարություն է տարածել, կոչ անելով եւ Սփյուռքին, եւ Հայաստանին, եւ Արցախին միասնական, միահամուռ ջանքերով պայքարել Արցախահայության կյանքի իրավունքի եւ այլնի հետ կապված։ Սրան զուգահեռ Երևանի սրտում ազատության հրապարակում ընդդիմությունը հակառակը հակառակ տրամաբանությամբ էր փորձում Արցախը փրկել, ինչպես ասում են։ Ինչ կասեք նախ այդ հայտարարության մասին եւ նաեւ ընդդիմությունը ինչ էր ուզում երեք։ Ըստ էության այդտեղ ընդդիմությունը առանձնապես մեծ ազդեցություն չունի հայաստանյան քաղաք ծեր ասած ընդդիմությունը կամ այն, որը որ հրապարակում էր հայաստանյան քաղաքականության վրա, որովհետեւ եթե նրանք կարողանային ինչ-որ բան անեն, միչև հիմա արած կլինեին, հա, մեծ ցանկություն ունեին իշխանափոխության, հետո արտահերտ ընտրություններում իշխանության գալու եւ այլն, բայց ըստ էության ներկա սահմանադրությունն էլ թույլ չի տալիս, որ խորհրդարանում եղած իրենց թվով իրենք ինչ-որ կերպ ազդեն իրերի դրության վրա, բայց այդ ցույցը մեծ հաշվով ես ողջունում եմ, այսինքն այն process-ները, որոնք ընթանում են, եթե շատ լայն նայենք պատմական մի փոքր մեծ կտրվածքով, հա, ապա քաղաքական դաշտ, քաղաքացիական հասարակություն ձևավորելու կոնտեքստում այդ միջոցառումները իհարկե կարևոր են, դրանք պետք են եւ այդ խմորումները թույլ են տալիս դաշտը ավելի մաքրվի եւ մարդիկ ավելի ներգրավված լինեն հանրային կյանք կազմակերպելու հարցում, ներգրավված լինեն թեկուս կարևոր հարցերի քննարկումների մեջ, այդ առումով ողջունելի է։ Պարոն Իսկարյան, ասում եք, որ ողջունելի է, որպեսզի քաղաքացիական հասարակության ձևորման գործում այն նման հավաքները կարևոր դերակատարում ունեն, բայց չմոռանանք, որ նման հավաքները երբ են ունենում կարևոր դերակատարում, երբ որ ամբիոնից, հա, կամ բեմ հարթակից հնչում են առարկայական, հա, տեսլականներ, մոտեցումներ, հիմնավորումներ, մենք երեք ինչ տեսանք։ Կար այդ տեսլականը, կար այդ մոտեցումը, ինչ են, հնչում էին կարգախոսներ, որոնք բավական ականջահաճ էին, հա, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, չկար համակարգված կամ ծրագրային դրույթ այդ հանրահավաքի ժամանակ։ Դա ինչ քաղաքացիական հասարակություն պետք է կրթեր։ Դե մի օրում դա չի կարող, հա, տեղի ունենալ։ Դե բայց մի օրը բան չի սա։ Չէ, դե 30 տարի մարդիկ անընդհատ նույն բանն են կրկնել։ Եվ շարունակում։ Եվ շարունակում են, դե պարզ է, որ օրինակ երեք ես չեմ հետևել առանձնապես, բայց ինչքանով որ տեղյակ եմ, այն նախկին հայտարարությունները, որ արվում էին, դավաճան, հերացիր եւ այլն, չգիտեմ, ինչքանով որ տեղյակ եմ, լուրջ շեշտադրումներ այդ ուղությամբ չի եղել, այսինքն ինչ որ չափով վերադարձել են կառուցողական չակերտավոր, կառուցողական դաշտ։ Բայց երբ որ ես խոսում եմ process-ի մասին, պետք չի ակնկալել, որ միանգամից դա տեղի է ունենալու եւ հեղափոխվելու է այդ հանրությունը, որը հավաքված էր ազատության հրապարակում ու միանգամից դառնալու է քաղաքականապես շատ հասուն ու առաջադեմ, հա, դա գործընթաց է այդ process-ների մեջ։ Երբ որ ես խոսում եմ կրթվելու մասին, որպես քաղաքացիական հասարակություն կամ ձևավորվելու մասին, այդ
Ձևավորման պրոցեսը գնում է առավելապես այդ դաշտից դուրս, բայց դրա ազդեցության տակ։ Այսինքն մարդիկ, ովքեր տեսնում են, որ ազատության հրապարակում հավաքվել են դժգոհ ժողովուրդ, որը պահանջում է ինչ-ինչ բաներ, ինքը սկսում է մտածել այդ խնդիրների շուրջ։ Եվ այդ որոնումը հարցեր տալը, պատասխաններ փնտրելն է, որ բերում է քաղաքացիական հասարակության ձևավորման նաև։ Բայց մենք այսօր այդ շռայլությունը ունենք ժամանակի տեսքով մեզ թույլ տալու, որովհետև Հայաստանի շուրջ բազում խնդիրներ կան, և ինչպես Արցախի խորհրդարանն է հայտարարություն արել, և միասնականությունը ամենակարևորն է այսօր մեր երկրի ներքին կյանքում։ Ես չեմ կարծում, որ այն միասնականությունը, որ մենք պատկերացնում ենք, ինքը ընդհանրապես արդյունավետ է։ Միասնականություն պիտի լինի ընդհանուր նպատակի շուրջ, դա արդար, ազատ, ժողովրդավար, ինքնիշխան պետություն ունենալն է։ Դրանից դուրս բոլոր կարծիքները բոլորի կարող են տարբերվել, այսինքն մենք ինչպես ենք հասնելու դրան։ Ես դեռևս չեմ տեսնում քաղաքական դաշտում այդպիսի խմորում, մենք դեռ դրան չենք հասել որպես քաղաքական ազգ, բայց ես վստահ եմ, որ այս պրոցեսները այլընտրանք չունեն դրան հասնելու համար։ Եթե մենք վաղը բոլորս որոշենք, որ համերաշխենք, ապա ինչ, նստելու ենք մեր տանը և սպասենք, թե Նիկոլ Փաշինյանը ինչ է որոշում, որովհետև մենք համերաշխենք։ Ոչ, պիտի ձևավորվի նաև այլ բևեռներ, այլ դաշտեր, այն քաղաքական ուժը, որ այսօր ազգային ժողովում է, ինքը իրենք, հա, մեկ ամբողջություն են, ովքեր որ կողմ են ավտորիտար համակարգին։ Այդ թվում իշխանությունը։ Չէ, իշխանությունը ոչ մի բանին կողմ չի, ինքը ուղղակի փորձում է կառավարել ինչ որ ձևով կամ մնալ իշխանության։ Արմատական ընդդիմությանը նկատի ունեք։ Չէ, խորհրդարանական ընդդիմությունը և նրան հարող ուժերը, դրանք բոլորը ավտորիտար համակարգի, այսինքն ուժեղ ձեռքի կողմնակից են։ Մեզ որպես ժողովուրդ զարգանալու համար ես գտնում եմ, որ ժողովրդավարական ճանապարհն է պետք, ժողովրդավարություն է պետք Հայաստանի Հանրապետությանը, և չկա դեռևս ձևավորված մեկ այլ բևեռ կողմ, որը առաջ կտանի հենց ժողովրդավարության գաղափարը, որ մեր սահմանադրության պանրագրված է, հա, երբ որ գաղափարախոսության հիմքում մարդն է, այլ ոչ, այլ ոչ ազգն է, ոչ հողն է, ոչ ջուրն է, ոչ օդն է, այլ մարդը, որ ապրում է այդ հողի վրա, այդ ջուրն է խմում և այդ ազգի ներկայացուցիչն է, այսինքն ինքնության պահպանման խնդիր կա, ոչ թե ամբողջության մեջ, այլ առանձին անհատի, կրթության խնդիր կա, ոչ թե ուղղակի վերացական, որ բոլորս պիտի կրթվենք, այլ յուրաքանչյուր անհատի կրթության վրա պիտի ուշադրություն դարձվի, այսինքն մարդը պիտի գնահատվի։ Նման գաղափարախոսության շուրջ համախմբում չկա, չնայած որ մեր սահմանադրության պայմանագրված է, որ մարդը բարձրագույն արժեք է։ Եվ ես կարծում եմ, այս գործընթացները պիտի բերեն դրան, այլ ընտրանք չկա, հակառակ դեպքում մենք հետ ենք գլորվելու դեպի ավտորիտար համակարգ։ Բայց եթե գաղափարախոսության հիմքում ոչ թե ձեր նշած մարդն է, այլ իշխանության աթոռը, այդ դեպքում դա 30 տարի այդպես է եղել։ 30 տարի Հայաստանում քաղաքականությունը միտված է եղել իշխանությունը վերցնելուն։ Նպատակ, որպես այդպեսին, եղել է զուտ իշխանությունը վերցնելը։ Ինչպես պիտի իրացվեր այդ իշխանությունը, մի դեպքում եղել է բռնություն է եղել, բռնապետություն, մի դեպքում օլիգարխիա է ձևավորվել, և ըստ էության Նիկոլ Փաշինյանի իշխանության գալն էլ չի եղել, փաստը ցույց տվեց, հա, թեկուզ և հայտարարվեց, որ պիտի բարեփոխումներ լինեն այս կամ այն ոլորտներում, բայց ըստ էության ոչինչ չարվեց, ստացվում է, որ նպատակը իշխանության գալն է, և իրենք էլ մեծ հաշվով հայտարարեցին, որ սա իշխանափոխություն էր, ոչ թե հեղափոխություն, այսինքն արժեքային որևէ փոփոխություն տեղի չունեցավ, իշխանության համար պայքարի ձգտող քաղաքական դաշտում ձևավորված քաղաքական ուժը, իդեմս Նիկոլ Փաշինյան և քաղաքացիական պայմանագրի, եկավ իշխանության։ Բայց մեզ պետք է միջավայր, որպես ժողովուրդ, որտեղ կհամախմբվեն արդեն գաղափարի շուրջ այն քաղաքական ուժերը, հասարակական կազմակերպությունները, քաղաքացիական լայն հանրությունը, ովքեր գտնում են և վստահ են, համոզված են, որ Հայաստանում ժողովրդավարություն այլընտրանք չունի զարգանալու համար, որ կրողն են այդ արժեքի և այդ նպատակի համար կհամատեղեն իրենց ճանքերը։ Այդ դեպքում նոր մենք կարող ենք խոսել ընդդիմության մասին, թե չէ հիմա մեծ հաշվով ընդդիմություն չկա, որպես այդպեսին կա իշխանության ձգտող երկու… Չկա ընդդիմություն, դա մեր պարտությունը չէ նաև։ Այո, իհարկե, իսկ 20
30 տարվա մեր պատմության մեծագույն ողբերգությունն է, որ մենք չենք կարողացել ստեղծել առողջ քաղաքական դաշտ, առողջ քաղաքական ուժեր։ Որակապես նոր ընդդիմություն։ Այո, եւ ավելին ասեմ, ոչ թե չենք ստեղծել, այլ նաեւ ամեն ինչ արվել է, որ դրանք չձևավորվեն։ Հիմա կա հնարավորություն եւ ես կարծում եմ պետք է ջանք ու եռանդ չխնայել դրան հասնելու համար։ Տեսեք, կա հնարավորություն, նաև կան քաղաքական դաշտում առողջ բջիջներ, որոնց ձայնը այսօր չի լսվում, երբ որ մենք ազատության հրապարակում նման գոռոցներ ենք լսում, թե Արցախը չի լինում Ադրբեջանի կազմում, եւ օրինակ Իշխան Սաղաթելյանը մի ասաց մի մեջբերում անեմ, 98-ին իշխանության եկան մարդիկ, որոնք 20 տարի խաղաղություն բերեցին մեր երկրին։ Դե խաղաղությունը շատ հարաբերական է։ Թե ինչ արժեցավ զոհեր կային նաև այդ պայմանական խաղ։ Այո, գիտեք, խաղաղության մասին կամ վերած խաղաղության մասին կարելի է խոսել, երբ որ Հայաստանը լիներ ծաղկուն, զարգացած, չգիտեմ, սկանդինավյան երկրների նման, կամ Սինգապուրը, ինչպես սիրում են ասել։ Չէ, Սինգապուր ես դեմ եմ, որովհետև այստեղ դեռ ժողովրդավարություն չկա, որպես այդպեսին, բայց ավելի շատ ես կողմնակից եմ սկանդինավյան պետությունների մոդելին, ժողովրդավարության ու առհասարակ, բայց այսինքն արդարության նկատմամբ իրանց վերաբերմունքին ու մոտեցումներին, բայց խնդիրն այն է, որ մենք չենք արել դա, եւ մենք վաճառելով մեր ինքնիշխանությունը, տնտեսությունը, վաճառելով չնվիրելով մեր ինքնիշխանությունը, տնտեսությունը, ամեն ինչ դրսից լեգիտիմություն մուրալով այս պետությունը կործանել են, եւ հիմա խոսալ, որ մենք խաղաղություն ինչ է արժեցել այդ խաղաղությունը, միգուցե պետք էր պատերազմել եւ նորմալ երկիր ունենալ, այլ ոչ թե խաղաղություն մուրալ կամ վաճառել պետությունը, որպեսզի երրորդ կողմը այդ խաղաղությունը պարտադրեր այնքան ժամանակ, մինչև մի օր իրան պետք կլիներ եւ իր շահերը առաջտանելու համար կորոշեր մեզ մանրադրամի տեղ վաճառել։ Ինքնիշխանությունը նվիրելու մասին խոսեցիք, նույն Իշխան Սաղաթելյանը երեք հրապարակում գոռում էր, որ մենք այստեղ ենք, որպեսզի պաշտպանենք մեր ինքնիշխանությունը։ Մի դեպքում, երբ որ նրանց թիմի ըստեյության Հայաստան Դաշնքի քաղաքական առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը մեկ ամիս առաջ, եթե չեմ սխալվում, հայտարարում էր Ռուսաստանի այդ միութենական պետության հնարավորության մասին եւ ասում էր, որ Հայաստան ինքը պետք է դիմի այդ քայլին, հա, մի մարդ, որը երկու կարևոր շեշտադրում է արել իր ասուլիսներում, մեկը միութենական պետությունը, մյուսը Քիվեստի լավ լինելը հայ բանակցությունների, եւ հիմա այդ քաղաքական թիմի ներկայացուցիչը նման հայտարարություն է անում։ Դե մենք շարունակում ենք լինել այդ ծուր հայելիների աշխարհում, դա գաղտնիք չի, երբ մարդիկ ընտրությունների ժամանակ, երբ մենք բոյկոտելու կոչ էինք անում, հայտնվեցին մարդիկ, առավելապես ռուսախոս կամ ռուսական ակցենտով մարդիկ, ովքեր կոչ էին անում բոյկոտել ընտրությունները, գնալ ընտրատեղամաս եւ բոլորին դեմ քվյարկել, բայց դա բոյկոտ չի, հասկանում եք, չէ՞, որ դա ապահովում է, այսինքն մարդիկ ձևախեղում են, բովանդակությունը փոխում են բարերը, իմաստա փոխում են բարերը եւ մատուցում են որպես ճշմարտություն։ Ես կոնկրետ Իշխան Սաղաթելյանի դեպքը չեմ ասում, շատ տարածված է։ Գուցե Իշխան Սաղաթելյանը պատկերացրած ինքնիշխանությունը Ռուսաստանի կազմում է, ես չգիտեմ, բայց դրա մասին իրեն կարող ենք հարցնել։ Բայց ես գտնում եմ, որ այն պատկերացումները, որը որ կա ինքնիշխանության մասին, ինքը այլ կերպ, քան ժողովրդավար Հայաստանում հնարավոր չէ ունենալ։ Պարոն Իսկարյան, նաև մի տեսակ օրինաչափություն է ստեղծվել, երբ որ Բրյուսելում նման կարևոր հանդիպումներ կամ այլ տեղերում կարևոր հանդիպումներ կան, դրանից առաջ խորհրդարանական ընդդիմությունը, այսպեսին հանրավակյանը, որոշակի ուղղություններ դրսից դուք նկատում եք նման ազդակներ կան թե ոչ։ Գիտեք, ես ասում եմ, բացասական չեմ նայում այս հավաքին, չգիտեմ, գուցե դա միամտություն է, ես առավելապես շատ քիչ եմ տեղյակ այդ խարդավանքներին կամ այդ կազմակերպվող երևույթներին, հա, այսինքն ինչ հետևություններ կարելի անել այդ ցույցից, բայց դա ինչքան որ բացասական կարող է լինել, այդքան էլ կարող է լինել դրական, այսինքն նույն Նիկոլ Փաշինյանը որպես բանակցող կողմ կարող է հենվել այն մտքի վրա, որ հայ ժողովրդի ինչ որ մի ստվար զանգված, չգիտեմ, այս կամ այն է պահանջում, ենթադրենք, այսինքն այդտեղ այնպես չի, որ կարելի ասել դրսից է ուղղորդվել եւ դրանք թուլացնում են մեր դիրքերը, դա բանակցողից է կախված, թե ինքը ինչպես կօգտագործի այդ գործիքը։
Murcha, ha, du կարող ես դրանով մեխ-մեխել, բայց կարող ես մատիտ խփել. Հիմա դա murcha. Պարոն Իսկարյան, ես Հայաստանի ներքին կյանքում նաև իրավական հարթությունում մի թեմայի եմ ուզում առադառնալ, իսկ մինչ այդ նաև այդ ինֆորմացիոն առիթը օգտագործելով ներկայացնեմ մի ուշագրավ լուրջ և դրա վերաբերյալ քննարկում կունենանք. Հովիկ Աբրահամյանի որդուն Արգամ Աբրահամյանին պատկանող առանձնատունը, որը մեկ ամիս առաջ վաճառվել էր նորահայտ գործարար Նարեկ Նալբանդյանին, կրկին կալանքի տակ է հայտնվել. Գործով հիմա ԱԾ-ն է զբաղվում. 2022 թվականի մարտի 28-ին ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ. Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հանձնարարությամբ ուսումնասիրվում է, թե ինչպես 2018 թվականի հոկտեմբերից կալանքի տակ գտնվող այդ շքեղ առանձնատունը հանվեց կալանքից և անմիջապես վաճառվեց. ԱԾ-ում հարուցված քրեական գործով Աբրահամյանների առանձնատունն իրեղեն ապացույց է ճանաչվել և ձեռնարկվել են օրենքով նախատեսված միջոցներ այն պահպանելու նպատակով։ Գլխավոր դատախազությունից նաև հայտնել են, որ կիրառվել է արգելանք, այսինքն առանձնատունը չեն կարող օգտագործել ոչ Աբրահամյանները, ոչ էլ նոր գնորդ Նարեկ Նալբանդյանը։ Մոնումենտի բարձրունքում գտնվող Աբրահամյանների և նախկին այլ պաշտոնյաների շքեղ դղյակների ծագման օրինականությունը բացահայտելու նպատակով դեռևս հիշեցնեմ 2018 թվականին էր քրեական գործ հարուցվել։ 3.5 տարվա ընթացքում ոչինչ չէր բացահայտվել, իսկ ահա 2022 թվականի մարտի 1-ին Աբրահամյաններին հաջողվել էր վաճառել առանձնատունը։ Պարոն Իսկարյան, ի՞նչն է հետաքրքիր, կալանք չի դրվել այն 5 միլիոն դոլարի վրա, որը վաճառվել էր, այլ կալանք է դրվել առանձնատան վրա։ Մենք գործ ունենք շարքային պոպուլիզմի, եթե ցույց են տալիս, որ այդ տեսեք պայքարում ենք այս հանցավոր իրավիճակի գործունեության դեմ, բայց փաստացի ի՞նչ է մնում տակը։ Դե խնդիրը այն է, որ համակարգը արդարադատության, չգիտեմ, իրավական դաշտը ոչ մի փոփոխության մեծ հաշվով չի ենթարկվել, նույնիսկ կադրային փոփոխությունների չի ենթարկվել, ես դեռ չեմ խոսում համակարգային փոփոխությունների մասին։ Այդվում դատախազությունը, այո, դատախազությունը, ՀԿՑ-ն, որը հիմա ինչ-որ հակակոռուպցիոն մարմին, այսինքն նույն մարդիկ են տարբեր դիրքերում, տարբեր դերերում։ Մենք տեսանք Արթուր Վանեցյանին ԱԾ-ի ղեկավար, մենք տեսանք, մի խոսքով չանդրադառնանք, չանձնավորենք, բայց երևույթ է հետևյալն է, և միամտություն կլինի այս համակարգում նույն դերակատարների պարագայում ակնկալել ինչ-որ վեհ քայլերի և այդպես բացահայտումներ, առավելապես լինելու է պոպուլիզմ։ Իհարկե որոշ փոքրիկ դրվագներում առանձին անհատների ջանքերի շնորհիվ, հա, շատ մեծ տառապանքների մեջով անցնելով կարող են ինչ-որ արդյունքներ գրանցել, բայց դրանք ավելի շատ լինելու են բացառություն, քան օրինաչափություն։ Եվ հետևաբար մեզ դարձյալ հետքանք պետք է կայացնել ինստիտուտները, իսկ այդ ինստիտուտներից առաջինը, իմ կարծիքով, պիտի լինի հենց քաղաքական դաշտը, որտեղ այդ համախոհ, համակարծիք, գաղափարակից մարդիկ պիտի միավորվեն և ստեղծենեն քաղաքական ուժը կամ ուժերի դաշինքը, նոր գաղափարական արժեքային, ովքեր կգան և այդ ռեֆորմները կանեն։ Այս կառավարությունից ռեֆորմներ սպասել պետք չի։ Պարոն Իսկարյան, քանի որ մենք հարցազրույցի սկզբնամասում խոսեցինք Արցախից եկող գնահատականների մասին, հայտարարության մասին Արցախի խորհրդարանի, ես մեկ լուր եմ ստացել այն մասին, որ լրատվամիջոցներն են գրում, որ ստորագրահավաք կսկսեն Ռուսաստանի կազմի մեջ մտնելու համար, և ռուսական կողմից արդեն դաբրոն ստացել են։ Դուք կհիշեք նաև Արցախի քաղաքական էլիտայի շրջանակներում այդ խոսակցությունները վերստին ակտիվացան Փարուխի շուրջ և Քարագլխի շուրջ տեղի ունեցող սադրանքին զուգահեռ, սրա վտանգավորությանն եմ ես ուզում առադառնալ։ Չգիտեմ, հիմա եթե մարդիկ որոշեն, որ հանրաքվե են անում և միանան Ռուսաստանին, մենք ինչ ենք, ահա պատերազմ չենք հայտարարելու Արցախին։ Դա ի՞նչ հարց է լուծելու, Արցախի հայության անվտանգությունն ինչպես է ապահովելու Ռուսաստան այս թուլացած իրավիճակում դիրքերի։ Դե այնպես չի, որ Արցախի հայության անվտանգությունը հիմա Հայաստանը ապահովում է, այսինքն մենք, բայց ռուս խաղապաններն է կարծես թե ամբողջությամբ չեն կարող, բայց մենք կարող ենք որպես լծակ կամ որպես միջոց օգտագործել Մինսկի խումբը և փորձել այդ կերպ լուծել, ուղղակի հաշվի առնելով Ռուսաստանի
վերջին շրջանի քաղաքական վարած քաղաքականությունը փաստ չի, որ ինքը որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր չի փորձի տորպեդահարել եւ տանել իր ուզած ճանապարհը։ Այսինքն ես վստահ եմ, որ Արցախում տեղի ունեցող իրադարձությունները միայն Արցախի ժողովրդի կամքով չի, այդպես ասած, այսինքն կա որոշակի ուղղորդում եւ բայց դա կարող է լինել ուղղակի խայց չասեմ, բայց միջոց Ալիևին հետ պահելու այն քայլերից, որը ինքը կարող է թեորիապես գնալ, հա, լայնամասշտաբ արճակատուման, որովհետև կարող է չի բացառվում, որ օգտվելով Ռուսաստանի պարտությունից կամ անհաջողությունից արևմտյան, այսպես ասած, ճակատում, այստեղ Ադրբեջանը փորձի իր խաղը խաղալ եւ փորձի, այսպես ասած, վերջնական լուծել Արցախի խնդիրը ռազմական ճանապարհով, այն ճանապարհով, ինչ իրեն հաջողվում է ստեղծել։ Մենք խոսեցինք նաեւ միութենական պետության անհնարության կամ անթույլատրելության մասին, երբ որ առնդացանք Ռոբերտ Քոչարյանի հայտարարությանը։ Հիմա փաստացի մենք, եթե տրամաբանորեն հասկանանք, որ նման process կարող է, հա, սկսվել ապագայում, այդ միութենական պետության սկիզբը չէ՞ սա, Արցախ։ Ոչ, դա կարող է լինել Հայաստանից Ռուսաստանի հեռացման սկիզբը։ Այսինքն, որպես Ռուսաստանի պլացդարմ, այսպես ասած, դառնա ոչ թե Հայաստանը, այլ Արցախը, եւ այդ դեպքում, եթե մենք ըստ էության կորցնենք Արցախը, որը կմիավորվի, ենթադրենք, Ռուսաստանի հետ, ապա մենք պիտի, իմ կարծիքով, ոչ թե Արցախի հետևից մտնենք Ռուսաստանի կազմի մեջ, այլ մենք պիտի ուղղակի մտածենք մեր հետագա անելիքների մասին, ինքնիշխան պետություն ունենալու ուղղությամբ։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար, պարոն Իսկարյան։ Ես մեր դիտողներին հիշեցնեմ, առաջին լրատվականի տաղավարում ուղիղ եթերում մենք ներհայաստանյան եւ նաեւ արտաքին Հայաստանի շուրջ զարգացումների վերաբերյալ կարևոր զրույց ունեցան Արային Գորցիչ Գարեգին Իսկարյանի հետ։